Գրիգոր, շնորհավորում ենք հաղթանակի կապակցությամբ, ինչպես են տպավորությունները։ Մերսի, լավ տպավորություններ ունենք, առաջի խաղն էր, շատ ենք պատրաստվել այս խաղին և կամքի ուժի շնորհիվ հաղթեցինք։ Գոլ խփեցիր ու այն հաղթական ստացած, դրա մասին ինչ կասես։ Շատ էր ցանկությունը գոլ խփելու, կապչունի որ նախկին թիմից դարպասը, և շատ էր ցանկությունը գոլ անելու։ Առաջին խաղ ու առաջին հաղթանակը ինչ տվեց այս խաղը ձեզ ու ընդհանրապես հաճախորդի ինչ մտքեր կան դարձարանում։ Շատ բարձր էմոցիաներ ունենք, շատ պետք էր այս հաղթանակը մեզ, դե նորաբաց թիմ էր և մեզ հաղթանակ էր պետք առաջի խաղում, բայց մենք ունենք ընդամենը 24 ժամ մոռանալու այս խաղը և պատրաստվելու մյուս խաղին։ Լավ, նոր եմ ընդունել առաջնությունը, ինչ կասես ընդհանրապես, ինչ սպասելիքներ ունես ու այդպես ինչ նպատակներ ունես։ Միակ նպատակը չեմպիոն դառնալն է և ամեն խաղ հաղթանակ։